Աշխարհի 2014 թվականի առաջնության ընտրական մրցաշարում Հայաստանը կրեց 4-րդ անընդմեջ պարտությունը սեփական հարկի տակ զիջելով Մալթայի ընտրանուն։ Հետաքրքիր է, որ Վարդան Մինասյանի սաները 4 պարտություններից 3-ը կրել են սեփական խաղադաշտում։ Մալթայի դեմ խաղում Մինասյանը որոշել էր պայեստայինների նստարանին թողնել Յուրա Մովսիսյանին։ Սկզբում վարկածներ կային, որ նա նման քայլի է գնացել հաշվի առնելով այն, որ գոլահարը դեղին քարտ ունի և երկրորդը ստանալու դեպքում կարող է 2 հանդիպումով որակազրկվել։ Սակայն հետխաղյա մամուլի ասուլիսում նա բացատրեց հետևյալ կերպ. Դա ընդհանրապես տակտիկական բան էր, որովհետև նախ ես ասել էի նախորդ մամուլի ասուլիսում, որ մեր ֆուտբոլիստները տարբեր ֆունկցիոնալ վիճակներ ունեն, որից մեկը հենց Յորա Մովսիսյանն էր։ Բացի դրանից մենք գիտենք, որ Մալտան շատ փակ խաղ է խաղում, որտեղ ավելի շատ կարճ փոխանցումներում է պետք խաղալ, դրա համար նախընտրեցինք Մարկոսին և Էդգար Մանուչարյանին։ Եվս մեկ փաստի վրա կարելի է ուշադրություն դարձնել. Մինասյանը Չեխիայից 3 անպատասխան գնդակ ընդունելուց հետո չէր փոխել կենտրոնական պաշտպաններին, ինչպես եւ նախորդ խաղում այդ դիրքում գործում էին Տարոն Ոսկանյանը եւ Ռոբերտ Արզումանյանը, իսկ եզրերում էին Վալերի Ալեքսանյանը եւ Կամո Հովանիսյանը։ Կիսապաշտպանությունում խաղում էին Կարլեն Մկրտչյանը եւ Դավիթ Մանոյանը, իսկ մինասյանական հարձակողական քարյակը կազմել էին Հենրիխ Մխիթարյանը, Արաս Օսպիլիսը, Մարկոս Պիզենին եւ Էդգար Մանուչարյանը։ Վերջինս հավանաբար անցկացրեց իր վատագույն աղերից մեկը։ Հանդիպումը սպասվածի համաձայն ակտիվ սկսեցինք, սակայն արդեն 8-րդ դրոպեին իր մասին հիշեցրեց մեր հավաքականի կենտրոնական պաշտպանների զույգը։ Մայքլ Սիֆսուդը, օգտվելով Արզումանյանի եւ Ոսկանյանի անհամաձայնեցված խաղից, դուրս եկավ Վերեզովսկու դեմ մեն-մենակ եւ կրկնակի հարվածով բացեց հաշիվը, եւ ինչպես հետո պարզվեց, այդ գոլը ճակատագրական դարձավ Հայաստանի համար, քանի որ այն ի վերջո հանգեցրեց խայտառակ պարտության։ Հայաստանը առաջին լուրջ վտանգը ստեղծեց 27-րդ դրոպեին, երբ Մարկոսը փորձեց խորամանկ հարվածով հավասարություն մտցնել հաշվի մեջ, սակայն մրցակցի դարպասապահը գեղեցիկ ցատկով գնդակը դուրս բերեց անկյունային։ 43-րդ դրոպեին Կարլեն Մկրտչյանը Օսբիլիսի աջ եզրից կատարած ճեղքումից և փոխանցումից հետո գլխով բարձր հարվածեց։ Դա առաջին կեսի ամենաիրական պահն էր։ Երկրորդ խաղակեսում Յուրա Մովսիսյանը փոխարինեց Էդգար Մանուչարյանին։ Յուրան խաղադաշտ դուրս գալուց 4 րոպե անց Կամո Հովանիսյանի բարձրից կատարած փոխանցումից հետո կարող էր աչքի ընկնել, սակայն մարտացիների դարպասապահ Ջասթին Հիբերը այդ երեկո իր բարձրության վրա էր։ 66-րդ դրոպեին Մինասյանը ուշացած փոփոխություն կատարեց, Մանոյանի փոխարեն խաղադաշտ դուրս բերելով Արթուր Սարգսիսովին։ Վոլգայի հարձակվողը 69-րդ դրոպեին ձախ եզրից ներխուժեց Տուգանային հրապարակ, բայց եզրափակիչ հարվածը մի փոքր շեղ ստացվեց։ Հայաստանը մինչև հանդիպման ավարտը շարունակում էր անընդմեջ գրոհները, սակայն դրան գնալով ավելի անկազմակերպ և հուսահատ էին դառնում։ Դե ինչ ունենք, այն ինչ ունենք, իսկ Մալթան վերջին անգամ արտագնապաշտոնական խաղում հաղթել էր հեռավոր 1993 թվականին, երբ նույն 0-1 հաշվով առավելության էր հասել Էստոնիայի նկատմամբ։ Հայաստանը շատ լավ էր խաղում, ինչպես և մենք։ Մեր ընտրած մարտավարությունն արդարացրեց իրեն։ Երկու թիմերն էլ ունեցան գոլային պահեր, բայց հաղթեցինք մենք։ Կիսասիրողական կազմ ունեցող Մալթան 20 տարվա ընդմիջումից հետո կրկին հաղթում է մրցակցի հարկի տակ։ Դժվար է ասենց խաղ ինչ-որ գնահատական տալ ու ավելորդ, հա, որտեղ ոչ մի ինչ-որ պարտվել ենք, արագ գոլ վաստողեցինք, հետո փորձեցինք գոլ խփել, չստացվեց։ Այսինքն ոչ մի պատճառներ չենք էլ կարող վերել, որտեվ սեփական հարկի տակ վարտվել Մալթային, դրա համար ոչ մի էլ խոսալու տեղ չկա։ Հարկեմ համարում նշել, որ Մալթայի հետ այս հանդիպումը 5-րդ էր Հայաստանի համար։ Անցած 4 հանդիպումներում մինչև այս հաղթել էինք մենք։ Առջևում Դանիայի հետ հանդիպումն է։ Հունիսի 11-ին մեր ընտրանին սկանդինավների հետ կխաղա Կոպենհագենում։ Հուսանք, որ այս անգամ կկայացվեն ճիշտ որոշումներ։ Ռազմիկ Հովանիսյան, Մարզական Երկիր։